Բանը հետ Կոնկրետ այստեղ մենք հավաքվել ենք, որ ամոթանք տանք ազգի թշնամիներին։ Կոնկրետ այստեղ դրա համար։ Քանզի հայրուս գազարտի 20%-ի հետ կապված ունեք առարկություններ կոնկրետ։ Իհարկե, երկիրը ծախելու դա մեկ այլ քայլ է, նոր բան չէ, բայց քանի որ սա արդեն քիչ ալի հայտնիացավ մանավանդ մտնելով մաքսային միություն, այսինքն ամենադժոխքային բանը, որ կարելի էր պատահել այս դրության մեջ, Հայաստանի պատմության մեջ, դա արեցին։ Այսինքն սրանք ազգի դավաճաններ են մեծ մասամբ։ Չասեմ բոլորը, որովհետև շատ մարդ կա այնտեղ, բայց մեծ մասամբ, մեծամասնությամբ ազգի դավաճաններ են։ Այսինքն ակցիան կունենա շարունակական բնույթ։ Իհարկե, մենք հիմա արդեն դրա մասին մտածում ենք, անելու ենք ամսի 23-ին, ժամը դեռ չենք որոշել, բայց դա կորոշենք այսօր վաղը եւ կտարածենք։ Facebook-յան ակտիվիստներ են, սա ինչ-որ մի կուսակցական մի բան չի, բնականաբար բոլոր կուսակցությունները հրավիրված են, քանի որ սա ազգային հարց է։ Այ օրինակ նկատում եք ակտիվություն կուսակցությունների կողմից։ Ընդհանրապես այո, միայն ազգային ինքնորոշում միավորումներ, ինչպես գիտեք, որ ակցիաներ ցույցեր կազմակերպեց մաքսային միության դեմ եւ դա շարունակական է նաեւ կա ամսի 28-ին։ Մյուսները խոսեցին դրա դեմ, բայց որպես ինչ-որ մի կազմակերպչական քայլ չարեցին։ Ընդդիմադիրները դուրս եկել են, հանդիպել են ձեզ հետ։ Որը մեկին չենք տեսել, որ ճանաչում եք, որ ընդդիմադիր է եւ որևէ ընդդիմադիր չի եկել մեզ հետ խոսել ողջունել, որ լավ բան ենք անում։ Նման բան դեռ չի եղել։ Տեղական չի, սկզբունքորեն թե հետաձգվում է թե չէ, քաղաքացիները իրենց բողոքն են արտահայտում, մարդիկ ովքեր հանդիսանում են այս երկրի գերագույն իշխանությունը, փաստացի հասկանում են, որ իրենց իշխանությունը տրվում է այլ պետության։ Եվ դա մաքսային միության այդ հայտարարությունը, եւ նաեւ Եվրոմիություն մտնելու հայտարարությունները, սրանք բոլորը արվել են ժողովրդի կամքից անկախ։ Ժողովրդին չի ներկայացվել, թե դրանք առհասարակ ինչ բան են։ Եվ Եվրոմիությունը եւ մաքսային միությունը եւ ինչ որ մի անձ, որը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը կրողը, ինքնագլուխ հայտարարություններ անում։ Հիմա էլ կառավարությունը որոշել է, որ իր բաժնե մասը նվիրի, այսպես ասած, Գազպրոմին։ Եվ հասկանալի չի ինչի։ Եվրոմայդանում տեղի ունեցող գործողությունները իհարկե ազդելու են հասարակության վրա, բայց Ուկրաինան լրիվ ուրիշ տարբերակ է, Ուկրաինան եւ Հայաստանը պետք չի համեմատել, որովհետեւ մեր հասարակության մեջ այնքան էլ դեռ չեն հասկանում ինչա նշանակում կորցնել անկախություն։ Երևի խնդիրը նրանում է, որ մենք անկախություն, փաստացի անկախություն չենք տեսել։ Մենք ունենք ավագ սերունդ, որը ապրել է սովետական լծի տակ, ունենք միջին սերունդ, որը ապրել է ուրեմն դե յուրե անկախ Հայաստանում, բայց դե ֆակտո նույնպես եւ ռուսական եւ այլ համաշխարհային կենտրոնների ուժային լծի տակ։ Երևի մենք չենք տեսել, դրա համար չգիտենք այդ ինչ բան է, դրա համար դրա արժեքը չգիտենք։ Երևի մի քիչ պետքա կարդանք, հաղորդակցվենք այն մարդկանց, ովքեր հանուն այդ արժեքների պատրաստ են անգամ մեռնելու, որ հասկանանք թե ինչ բան է անկախ։ Ներեցեք դուք ակցիայի մասնակիցներից եք։ Ուզում եմ իմանալ ձեր ակցիայի մասնակցության նպատակը։ Միացել են քաղաքացիներին։ Այսինքն իրենց պահանջը ձեզ համար։ Այո։ Դուք եք դեմ մաքսային միության Հայաստանի անդամակցության հայտ։ Ճիշտ ասած, ոտնց անտարբեր եմ, բայց Facebook-ից եք տեղեկացել ակցիա։ Այո, Facebook-ից տեղեկացել ենք, ձեր կողքն ենք, այո։ Արդեն անտարբեր եք, սիրելիս։ Դե դա նշանակում էլի։ Իսկ ումա այս ակցիայի մասնակցողները բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացի են անկախ կուսակցական պատկանելությունից ու չեմ կարծում, որ եկել են իրանց կուսակցությունների դրոշները ստեղ թափահարելու համար։ Կուզենայի իմանալ ձեր կուսակցության դիրքորոշումը ձեզ արդեն տեղյակ է, ձեր պատգամը։ Ես ինքս կոչ եմ արել, այստեղ ես կուսակցական տարանջատումներ չեմ անում, իմ համար ովքեր որ դեմ կփորձեն այնպես անել իրենց գործողություններով, որ տապալեն այս քվեարկությունը, ես ուղղակի բոլոր այդ պատգամավորներին կոչ եմ անում, որպեսզի չթողեն, տապալեն ուղղակի։ Սա Հայաստանի Հանրապետության առանց այդ էլ այս ապաշնորների կողմից գծած վարկանիշը ել ավելի գծող, Հայաստանը ստրկացնող մի որոշում է լինելու եւ կարծում եմ, որ պետքա եթե ընդդիմադիրները ներսում չանեն, մենք այստեղ ես երկու շաբթի օրը չեմ թողելու, որ բան անեն, ներս մտնեն այդ պատգամը, ինքս փակելու եմ իրանց դիմաց, որովհետեւ ձեով Եվրամայդանում տեղի ունեցող իրադարձություններով պայմանավորված չի։ Այստեղ ես կարծում եմ, որ ողնաշարավոր քաղաքացիների մի մասն է հավաքված ու հասկանում է այդ որոշման չարիք լինելը եւ
ես վստահ եմ, որ առաջիկայում, որովհետև եթե անգամ հիմա իրանք ընդունեն, այդ որոշումը ընդունեն, դրանով ամեն ինչ չի բանում։ Մենք իրանք այս իշխանությունները ամեն քայլով անում են ամեն ինչ, որպեսզի ժողովուրդը ոտքի կանի ու հեղափոխություն անի։ Թող սա էլ գումարվի, մյուսն է գումար։ Էսա նոր տարուց հետո տրանսպորտի գինը կթանկացնեն։ Շատ ուժեղ օգնում են ժողովրդին, որպեսզի ժողովուրդը ոտքի կանեն։ Շնորհակալ ենք դրա համար։ Ժողովրդի վիճակը օր-օրի գնալով վատանում է։ Ես քիչ առաջ ընկերներիս հետ էի ասում, որ միջին խավի ներկայացուցիչները, որոնք որ շատ քիչ են, որոնք որ որոշակի ֆինանսական ապահովություն ունեն, այդ մարդիկ արդեն չկան ստեղ, գնում են Հայաստանից։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չգիտեն թե ինչա մաքսային միությունը։ Հայաստանի քաղաքացիները ասում են, որ դուք հեշտ եք գնալու խոպան, որ դուք գազը էժան եք ունեցել։ Մարդիկ ասում են, դե ուրեմն մի լավ բան կլինի դա։ Այսինքն քաղաքացիներին պետք է ուղղակի իրազեկել, ասել թե ինչա մաքսային միությունը Իրանից ներկայացնում, եւ դրա արդյունքում ես վստահ եմ, որ Հայաստանի քաղաքացին դեմ է լինելու։ Հաջորդ ակցիան նախնական նախատեսումը երկուշաբթի օրը ժամը 11:30, քանի որ այսօրվա ազգային ժողովի նիստը հետաձգվել է մինչև երկուշաբթի 12-ը։ Այսինքն այսօր նիստ ինչպես այդպեսին տեղի չի ունեցել քվորումի բացակայության պատճառով։ Հանրապետական կուսակցությունը չի կարողացել անգամ իր հոգնած պատգամավորներին բերել ազգային ժողով։ Բոլորը երևի իրանց զբաղված են խոզի բութ հայթայթելով։ Ես ինչ որտեղ դիտեք ոնց է ցավ եմ ապրում, որ այսօր հավաքված էին 100-150 հոգի, այնինչ այս ճակատագրական հարցի կապակցությամբ թիվը պետք է լիներ շատ ավելին։ Սա այն հարցն է, որից կախված է Հայաստանի Հանրապետության տնտեսական ինքնիշխանությունը, տնտեսական անկախությունը եւ շատ լուրջ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի Հանրապետության ապագայի համար։ Այս պարագայում իրոք ցավալի է, որ ընդամենը այսօր ուրեմն փողոց էր դուրս եկել, նշեցի շատ չնչին թվով քաղաքացիներ, բայց ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կհասկանան այս խնդրի կարևորությունը եւ դուրս կգան ռեալ պայքարի, որպեսզի իշխանությունները չկարողանան խաղալ Հայաստանի ինքնիշխանության հետ։ Այս պահին ես չեմ տեսնում, գիտեք ոնց է, այն հասարակական պոտենցիալը, ինքս ունեմ դրա հույսը, բայց այս պահին, այս օրերին ես ցավոք չեմ տեսնում։ Առանց այդ էլ Հայաստանի քաղաքական դաշտը այս իրադարձությունների արդյունքում կարելի ասել սկսեց մահանալ, որովհետև իրենք չկարողացան լիարժեք, արդյունավետ դիմադրություն կազմակերպել։ Այս պահին մենք տեսնում ենք, որ հիմնական շարժիչ ուժը այստեղ հավաքված են ակտիվ քաղաքացիներ առանց կուսակցական պատկանելիության, հիմնական մաս, իհարկե կան բացառություններ։ Այսինքն դա ցույց տվեց, որ Հայաստանի քաղաքական դաշտը պատրաստ չէր այս մարտահրավերին։ Իսկ եթե ինքը չկարողանա ռեալ քայլեր ձեռնարկել, ռեալ ուրեմն ցույց տալ, որ ինքը ընդդիմություն է, դրանից կտուժեն նաև իրենք, այսինքն իրենք որպես ընդդիմադիրներ կդիտարկվեն հարցականի տակ։ Դրա համար իրենք թող որոշեն, թե ինչ քայլեր կձեռնարկեն։